ասում է 2020 թվականին պետ բյուջեի բազմաթիվ աշխատավար ձեր կառավարությունում աշխատում է նկատում է նախատեսվում է եւ արդյունք նախատեսել ենք բնականոնաճ 1.9%-ով ես դրա մասին քիչ առաջ խոսեցի եւ մեր աշխատավարձները համաձայն գործող օրենքի համաձայն կենտրոնական բանկի մասին օրենքի պետք է լինեն առևտրային բանկերի միջին աշխատավարձերից ոչ ցածր հավաք այս պահին ցածր են ու մենք չենք ուզում այդ տեմպը դնենք աշխատավարձների բարձրացման մեջ որովհետեւ առևտրային բանկերում ավելի բարձր տեմպերով են աշխատավարձները բարձանում մենք վերջի տարիներին մենակ անդրադարձել ենք այդ բնականոն աճերին կապված ստաժի հետ փորձառության հետ եւ այլն այդ ամբողջը իրար հետ։ Պարոն Ջավեդյան, այսքան մասնավոր հատվածի հետ մրցունակ չէ աշխատավարձը։ Այս պահին ոչ, ես նկատի ունեմ, եթե նկատի ունեք առևտրային բանկերը, մենք դեռ մրցունակ չենք ու դրա համար բավականին լուրջ հասելիություն ունենք կենտրոնական բանկից։ Մենք տարեկան միջին ունենում ենք 50-60 հոգի, այս տարի 100-ից ավել աշխատակից դուրս է եկել։ Ինչպես է կարգավորվում, գործակից ինչպես է սահմանվում։ Երևի հարցը ճիշտ չհասկացա, բայց օրենքով է կարգավորվում, մենք կառավարության հետ բյուջեի հետ որևէ կապ չունի։ Կենտրոնական բանկ այդ առումով մենք փողը բյուջեից չենք ստանում, այլ մենք ինքներս մեր փողն ենք օգտագործում աշխատավարձ տալուց ու աշխատավարձ տալուց մենք գործում ենք համապատասխան օրենքի։ Դա կարգավորվում է օրենքով։ Դե, չէ, նորմալ է, օրենքի վերանայման կարիք չկա, այս պահին ես ուզում եմ ասեմ, որ այս պահին 8%-ով առևտրային բանկերը օրինակ կանխատեսում են հաջորդ տարվա համար աշխատավարձների բարձրացում։ Մենք առաջարկել ենք 1.9%-ով։ Այնэл ամբողջությամբ դա վերաբերվելու է բնականոն աճին, ոչ թե չենք նախատեսել աշխատավարձի աճ։ Մենք հետ ենք մնալու այդ առումով առևտրային բանկերից։